Ծաղկազարդի Կիրակի երեկոյան հայառակելական Սուրբ Եկեղեցում կատարվում է մի գեղեցիկ արարողություն, որը Դռնբացեք է կոչվում։ Այս արարողությունը մի խորհրդավոր նախամուտք է, որ ուղեկցում է դեպի Քրիստոսի չարչարանքների ավագ շաբաթը։ Արարողակարգի ժամանակ ժողովուրդը կանգնած է եկեղեցու փակ դռան առջև, որ փակված խորանն է։ Հոգևորականը, մոտենալով դռանը, ցաղմոսերկությամբ բախում է այն. «Բացեք ինձ դրունես արդարության»։ Քանի որ գիտեք մեծ պահքի ընթացքում փակվում է եկեղեցու վարակույրը, փակ վարակույրի ետևից երգվում է «Բաց մեզ Տեր, հոգեզում այլ շարականը» և տեղի ունենում երկխոսություն։ Վարակույրի ետևից ժողովուրդը խնդրում է, որպեսզի Տերը բացի երկնքի դռները, որպեսզի մեր աղոթքը հասանելի դառնա Աստծուն։ Դպիրները երգում են «Շնորհյա մեզ Տեր շարականը», որով տիրոջից խնդրում են, որպեսի բացի մեր առջև ողորմության դուռը, շնորհի մեզ արթնություն, պայծառեցնի մեր հոգիների լապտերները և արժանացնի դատաստանի օրը կանգնել իր աջ կողմում։ Ապա հոգևորականը ասում է. «Բաց մեզ Տեր ողորմության դուռը, որի համար ողբալով կանչում ենք քեզ»։ Դռնբացեքի տիսակարգի ժամանակ մեր առջև տեսնում ենք ահեղ դատաստանի խորհրդապատկերը։ Հավատացյալ ժողովուրդը Դռնբացեքի խորհրդով ականատես լինելով ներսի ու դրսի հոգևորականների երկխոսությանը, առավել իրական է պատկերացնում տիրոջ երկրորդ գալստյան օրը և առավել է ձգտում ապաշխարությամբ ու խոնարհությամբ ապրել իրեն տրված կյանքի մնացած օրերը։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։